Sankt Peterburgi Leonid Jakobson-i anvan baleti petakan akademiakan teatroni artistnere meknumen Hayastan. Opera ev baleti azgain teatronum handes en galu arachin ankam Ludwig Minkusi Don Quixote baletain nerkayatsmam. Artistnere knerkayanan operain teatroni simfonik nvagakhmbi het. Երեկ մտա այս պատերից ներս ու հասկացա, որ այստեղ կա թատրոնի ոգի, մթնոլորտ։ Մենք շատ ենք ճանապարհորդում, շատ վայրերում ենք տեսել տեխնիկապես հագեցած հարթակներ, բայց բացակայել է այստեղ տիրող մթնոլորտը։ 20-րդ դարի ռուսականավոր պարուսիցի անունը կրող 50-ամյա թատրոնը Պետերբուրգի Ոսկե Սոֆիտ բարձրագույն թատերական մրցանակի դափնեկիր է, Ռուսաստանի ազգային թատերական Ոսկե դիմակի մրցանակակիր։ Մեզ շատ հաճելի կլինի ներկայացնել մեր բեմադրությունը, որը մի փոքր տարբերվում է դասականից։ Անհամբերությամբ սպասում եմ հանդիսատեսի հետ հանդիպմանը։ Ներկայացման դիրիժորը Իգոր Տոմաշևսկին է, բեմադրության հեղինակը Մարիոս Պետիպան Ալեքսանդր Գորսկին, լիբրետոյի և վերաբեմադրության հեղինակը Յոհան Կոբորգին։ Հայաստանում կլինի երկու ներկայացում։ Շատ վառ ներկայացում է, ես կասեի ոչ այնքան դասական, այդ պատճառով այն շատ կենդանի է, մարդիկ միշտ այն ընկալում են որպես անկեղծ ներկայացում, այն հեշտ է հասկանալը։ Երկու թատրոնների գործակցությունը կլինի շարունակական։ Ինչն է միավորում Յակոբսոնին Հայաստանի հետ, առաջին անգամ Մարիինյան թատրոնում Արամ Խաչատրյանի Սպարտակ բալետը ներկայացվեց Յակոբսոնի բեմադրությամբ։ Հյուրերին ուրախացրել է, որ երկու ներկայացումների տոմսերն արդեն սպառված են։ Ըստ Կարեն Դուրգարյանի, սա ևս մեկ ապացույց է, որ Հայաստանում սիրում են թատրոն։ Անիավակյան, Հովանես Քյուրքչյան, Լուրեր։